Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերին լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Երկրաշարժ Արևմտյան Հայաստանի փյուրագն նահանգին մեջ։ Արգամարդա հրավերները հաղթահարելու համար պետք է կարողանանք վերկանգնել գուսակցական շահերեն, Ռուդիկ Հյուսնունց, անդրադարձ Եվրոպայի ռասիզմին։ Ֆրանսիացի բժիշկները կգտնվին Հայաստանի մեջ։ Թուրքիան հանդուկորձողությունը սկսել է քրդերութեմ Իրաքի մեջ։ Վավերագրական ֆիլմ Ալթընթաղ։ Աղետներու եւ արտակարգ իրավիճակներու կառավարման վարչության գոմի դեղեկության համացան Արևմտյան Հայաստանի մեջ տեղի ունեցել է 5.7 բալ ուշքնությամբ երկրաշարժ, որու էպիկենտրոնը կգտնվի Փյուրակնի Քարլովա Քավարին մեջ։ Երկրաշարժի հետևանքով Քարլովա Քավարին հարագից յետի Սուկավարի Էլմալը եւ Դինարբեի քղերուն մեջ փլուզվեր է Դասադուն։ Քարլովա Քավարի Քային Արփնարքյուղին մեջ փլուզվեր են ոստիկանության Փաժինի երկու թիրագետեր։ Ըստ տեղեկության վիրավորվել է 9 մարդ, անոնց մեջ երկուքը անվտանգության աշխատագետներ են, իսկ մեկը աշխատագից մնացել է փլատակի տակ, գնթանան որոնողական աշխատանքները։ Արցախի մեջ նոր կառավարության ձևավորման գործընթացն ավարտվել է։ Արցախպրեսի թղթակիցը ձևավորվող կառավարության քաղաքականության հասարակության մեջ արգաշահարկումներու եւ շարք այլ հարցերու շուրջ զրուցել է Արցախի հանրապետության նախագահի գլխավոր խորհրդական հադուկ հանձնարարություններով թեսպան Ռուդիկ Հյուսնունցի հետ։ Հարցազրույցը կներկայացնենք ստորև։ Բարոն Հյուսնունց, նախագահ Արայք Հարությունյանը հունիսի 11-ին հայտարարեց, որ կառավարության ձևավորումը ավարտվել է։ Այնինչով պիտի դարբերվի նախորդ կառավարությունն, որոշ քերադեշչություններ վերացվեցին եւ նոր մարմիններ ստեղծվեցավ։ Սկսենք նրանով, ինչը որպես կանոն միշտ չհարգումներ ու հիմք կլա ծախսերան։ Նախագահը հայտարարել է, որ կառուցվածքային փոփոխությունները բյուջեի ծախսերը չեն ավելցնել։ Այդ հայտարարությունը եղած էր ավելի վաղ, այսինքն շահարգումներ ու այս հատվածը կփացարենք իսկ սպանե։ Կառավարության կառուցվածքի մասին խոսելու ժամանակ առնվազն երկու հանգամանք պետք է հաշվի առնենք։ Առաջինը՝ մարդահրավերներով այն փունջն է, որ մեր պետությունը ունի։ Նոր կառավարությունը պետք է ունենա արդյունավետ կառուցվածք այդ մարդահրավերներով հաշվարկով աշխատելու համար։ Երկրորդ հանգամանքը Հայաստանի Հանրապետության գործընկերներու հետ բոլոր ոլորտներուն սերտ համագործակցության ապահովման անհրաժեշտությունն է։ Այդ ավելի թյուրին գլա, երբ ոլորտները համակարգող մարմիններն ալ իրար համապատասխանեն, չի բացառելով դեղական յուրահատկություններն փխող որոշակի դարբերությունները։ Կգարձեմ այս երկու հարցերն ալ կառավարության նոր կառուցվածքը շահիկան թիրքերու մեջ է։ Հարցազրույցը ամբողջությամբ կարող եք ընթերցել մեր կայքեչեն։ Եվրոպայի մեջ ռասիզմի իր կատնագետին հասավային ժամանակ, երբ Եվրոխորհրդարանը Հոյիտայի Եվրոպայի հայտադիկ Ռասենյագի աջակցությամբ 1987 թվականի հունիսի 18-ին հաստատեց հայկական հարցի վերաբերյալ քաղաքական բանաձև Սույնցևով իր հոդված երկուքի մեջ։ Հոդված 2. Գտնվի ողբերգական իրադարձությունները, որ դեղի ունեցան 1915-17 թվականներուն Օսմանյան գայսրության տարածքին հայերու թեմ գահանտիսանան ցեղասպանություն։ Համացային մագի գլխավոր անսամբլիայի գոմե 1948 թվականի թեկտեմբերի 9-ին ընդունված ցեղասպանությունը գանխելու եւ անոր համար պատժելու մասին կոնվենցիայի։ Գնաշե միաժամանակ որ ժամանակակից Թուրքիան պատասխանատու չի գնար համարվել Օսմանյան գայսրության հայ բնակչության ողբերգության համար եւ ամենայն հաստատակամությամբ կընդգծե, որ պատմական այդ իրադարձությունները ճանաչումը որպես ցեղասպանություն առիթ չի կարող հանդիսանալ քաղաքական, իրավական կամ նյութական որևէ պահանջի այսօրվա Թուրքիայի նկատմամբ։ Այսինքն Եվրոխորհրդարանը գտնվելով Եվրոպայի սրդին իբր ըլլալով մարդու իրավունքներու պաշտպան, գնդուն է, որ ըստ միջազգային իրավունքի հայ բնիկ ժողովրդի ենթարկվել է ցեղասպանության, բայց այդ կհագասե բոլոր իրավունքներուն եւ բարոյական նորմերուն, որ դվյալ հանցակործության մեջ հանցավոր պետությունը պատասխանատվության չի ենթարկվիր, մինչդեռ անդանդի դերությունները 1915 թվականի մայիսի 24-ին հայտարարեց հետևյալը. Նյութ ամբողջությամբ կարող եք ընթերցել մեր կայքեչեն։ Ֆրանսիան խումբը բժիշկներ հադուկ չվերթով ժամաներեն Հայաստան կորոնավարագի թեմ պայքարելու աջակցություն ցուցաբերելու Հայաստանի Հանրապետության առողջապահական համագարքին։ Արմեն Պրեսի հաղորդմամբ այս մասին Facebook սոցիալական ցանցի իրեջին դեղեկացուցերը Սպյուրքի գլխավոր հանձնակատարի Քրասենյակը։ Նշված է, որ անոնք առավոտ շուտ կլան կորոնավարագի թեմ պայքարի առաջնակիցին, ինչպես կսվի հաղորդակրության մեջ։ Այս օտար երկրացի բժիշկներու ներգրավման առաջին նախաձեռնությունն է։ Ֆրանսայի մեջ համավարակը հաղթած բժիշկներու մեծ մասը առաջին անգամ կգտնվին Հայաստանի մեջ և վստահ են պիտի ներթնեն իրենց ողջ փորձն ու գիտելիքները մարդկային կյանքեր փրկելու պատասխանատու առաքելության մեջ։
Թուրքիայի ռազմաօդային ուժերը Արձիվի Ջան նոր հակահաղպեկչական օպերացիայի շրջանակներուն սկսել են հարվածներ հասցնել հյուսիսային Իրաքի մեջ գործող քրդական աշխատավորական գուսակցության օբյեկտներուն։ Այս մասին Twitter-ի երեքին երկուշաբթի հայտնել է Թուրքիայի ազգային պաշտպանության նախարարությունը։ Արձիվի Ջան գործողությունը սկսել է նշված եկեղեցության հաղորդակցության մեջ։ Ըստ նախարարության, թուրքական ռազմական ինքնաթիռները գրագեր են հենակետերու ուղղությամբ, որտեղ թաքնված են քրդական աշխատավորական գուսակցության համագիրները։ Իր հերթինել Արաբիա Հերուստալիքը գահայտնե, որ Թուրքիայի ռազմաօդային ուժերը մոտ 20 ռումբները Իրաքի հյուսիսարևմտյան Սինջար լեռներուն գտնվող քաղաքի օբյեկտներու վրա։ Քրդստանի աշխատավորական գուսակցությունը ահապեկչական գազմագերբություն կհամարվի Թուրքիո մեջ։ Վավերագրական ֆիլմը, որը կբացվի Ալթնթաղի 150-ամյա պատմության և հեղափոխական անցյալի մասին, առաջին անգամ հանդիսատեսի թադին կհանձնվի հունիսի 16-ին։ Այս վավերագրական ֆիլմով մենք կուզեինք վրեժ լուծել այն Բեդութենեն, ով ոչնչացուց Ալթնթաղն ու անոր մշակույթը, կբացվի փաստավավերագրական ֆիլմի ռեժիսոր Բայրամ Փալջան։ Վավերագրական ֆիլմի մեջ կնկարագրվի, թե ինչպես մոտ 150 տարի առաջ ստեղծվել է Անկարայի ամենահին փայտաշեն դուներով Ալթնթաղ թաղամասը, այնտեղ գտարվող հասարակական սոցիալական վերապոխումները և թե ինչպես և ինչու այն ոչնչացավ այսօր զանգվածային բնակարանային բարեփոխումներու նախագիծի անվանդակ։ Թաղամասի աղքատի աշխատող թուրք, քյուրդ, հայ, հրյա, քնչու, ալևի և սուննի բնակիչները ստեղծեցին իրենց սեփական Ալթնթաղյան մշակույթը, առանց առաջնահերթություն դալու իրենց էթնիկ և կրոնական ինքնություններուն, և այն փայտաշեն դուները, որոնց մեջ կփնակեին դարիներ շարունակ, քաղաքային վերապոխում նախագիծերու անվանդակ 2005 թվականին սկսեցան 1+1 քանթվիլ։ Ֆիլմը հասանելի կլինի YouTube-յան ալիքով հունիսի 16-ին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք լորվա քութաներկ Գոմիդաս։Ես արվակ ամբողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։